ձեր նկատմամբ ճնշումներ եղել են, լինում են կամ առհասարակ ինչպես են փորձում են ճնշել, ինչպես եք վերաբերվում։ Նկատմամբ ճնշումներ չեն եղել, չեն կարող լինել։ Իսկ միջամտություն այսօր օրինակ կպետա իրավական հարցերի անձնաժողովի նախագահ ասում են, որ ասում ենք տարբերվում ենք մեր ուժը նրան մեջ է, որ միջամտություն չի լինում դատական գործերի։ Միջամտություններ լինում են։ Ամեն դեպքում ես այդպիսի հաստատված փաստ չգիտեմ, որ միջամտություն եղել։ Օրինակ, երբ որ արդեն կայացված դատական ակտերի վերաբերյալ հնչում են քննադատություններ, մղադրում են դատավորներին, որ այսպես բարձր ամբիոններից խալեն, այլ դա կարող եք դիտարկել ճնշում կամ որևէ վարքագծի վրա ազդեցություն, ամեն դեպքում բացի դատավոր լինելուց նաև մարդկային գործում կան նման։ Չգիտեք, պրոֆեսիոնալ դատավորի վրա որևէ հայտարարություն չի կարող ազդել։ Ինքը ուղղակի դատական ակտ է կայացնում, կիրառելով օրենքը, ուրիշ ոչինչ։ Իսկ հայտարարությունները ուղղակի հայտարարություններ են, այդքան։ Պարոն Պետրոսյան, ի՞նչ դիրքորոշում ունեք այն հարցի հետ կապված, որ քաղաքացիները եւս բարձրագույն դատական խորհուրդ հնարավորություն հնարավոր է ունենան դիմելու կարգապահական վարույթ հարուցելու հարցով դատավորների նկատմամբ։ Ճիշտ ասած, տեխնիկական տեսակետից դա մի փոքր ես չեմ պատկերացնում, ինչպես դա կարող լինել, մանավանդ որ բարձրագույն դատական խորհրդում նիստերը դրմբաց են, իսկ այսօր հայտնի հանգամանք է, որ դատարանները ծանրաբեռնված են, այսինքն այսպես թե այնպես կողմերից մեկը միշտ դժգոհ է մնում։ Եվ հետևաբար, եթե բողոքարկման ինստիտուտը ավելի է լայնացվում, հնարավորությունը բողոքարկման տեխնիկական տեսակետից են դա մի փոքր ես չեմ կարողանում պատկերացնել, ինչպես դա պետք է լինի։ Արդյոք ճիշտ է օրենսդրական առումով այս մոտեցումը, որ քաղաքացին հնարավորություն ունենա ուղիղ զարգացնել դատական խորհրդը։ Գիտեք, դա ճիշտ է, թե սխալ, ես ձեռնպակ կմնամ գնահատականներ տալուց, որովհետև հնարավոր է իրավիճակ լինել, որ ես այս կամ այն ձևով առնչվեմ այդ օրենքի կիրառելության հետ, այդ պատճառով ես ուղղակի ձեռնպակ կմնամ ձեր հարցին լիարժեք պատասխանելուց։ Իսկ այն, որ կարող են գործը մի դատավորից մյուսին փոխանցել, դա ինչ-որ հայեցողական չի դարձնում, ամեն ինչ ամեն տեսակ սուբյեկտիվ դարձ կա այս օրենսդրական փոփոխությունը։ Գիտեք, ամեն ինչի մեջ սուբյեկտիվություն կարելի է տեսնել։ Ես ասացի, որ չեմ պատկերացնում բարձրագույն դատական խորհուրդ դիմել, այսինքն դիմելու շրջանակները լայնացնելը, նաև մի փոքր դժվարանում եմ պատկերացնել ձեր ասած հարցի շրջանակներում, որովհետև դատավորը քննի գործը, հետո քննելուց հետո տրվի այլ դատավոր, մի փոքր չեմ պատկերացնում, ճիշտ է։ Իսկ բարդ և պարզ գործեր, օրինակ ձեր վարույթում երբեր չոր գործ է լինում ձեզ համար, ինչպես տարանջատել բարդ և պարզ գործերը, որ մի հատ ենք որոշենք։ Գիտեք, ես բոլոր գործերին նայում եմ նույն տեսանկյունից, չեմ տարբերակում բարդ կամ պարզ գործը, որովհետև առաջին հայացքից պարզ գործը կարող է հետո այնպիսի բարդություններ ունենալ, որը մեկը չէր կարող պատկերացնել։ Այսինքն հնարավոր չեք համարում, որ որևէ մեխանիզմով ի սկզբանե հնարավոր լինի գործը դատավորի բարույթում գտնվող գործը գնահատել, այն պարզը թե բարդ։ Չափանիշներ կամ չափորոշիչներ կարող են լինել տարբեր գնահատելու։ Ընդհանուր առմամբ ես ասում եմ, իմ համար բոլոր գործերը պարզ են, եւ ինձ ժամանակ բոլոր գործերը բարդ են։ Չափորոշիչներ կարող են լինել, ըստ այդ չափորոշիչների որոշակի տարբերակում կարող է լինել։ Բայց ճիշտն ասած, դա ես այնքան չեմ պատկերացնում, ինչպես կարող է տարբերակումը դրվել, որովհետեւ կրկնում եմ, կարող է պարզ գործ լինել, որը հետագայում այնպեսի բարդության կամ բարդինելու էլեմենտ իր մեջ պարունակել, որը ինքը չէ կարող պատկերացնել։ Այդպիսի իրավասություն չունեմ և իրավունք չունեմ բարձրաձայն գնահատականներ տալու։